Ողջույն սիրելիներ։ Մեզ մոտ այսօր շատ շոգ օր է, հենց նոր ես տանից դուրս եկա, դուրս չենք եկել ընդհանրապես բակ։ Այսօր 100 աստիճանից մեզ մոտ ավել էր եղանակը, 100 աստիճանը Հայաստանի ջերմաստիճանով 40-ից բարձր է լինում, եթե 100 և ավել, 40-ից բարձր, շատ տոթեր, ահավոր տոթեր է խեք ջան, մեզ մոտ արդեն ժամը 8-ն է երեկոյան և ես հենց նոր դուրս եկա տանից, մի պատճառով ուղակի մեր, երբ որ այսպես պտտվենք, սա մեր պոչտան է, այսպես պտտվենք, այն կողմը մի կակտուսի, կակտուս ունենք դրած, այսպես ասեմ, տղաս է դրել և կակտուսը ծաղիքներ է տվել, շատ գեղեցիկ և դրանք կակտուսի մրգերն են, գնանք ցույց տամ, այստեղ շատ ապրանքներ էինք դրել, հեծանիվ, սամագատներ, շորեր, շատ ապրանքներ տարել են, այսքան նա մնացել մեր բալիկների, խաղալիքների, սա ջոջանակ է երեխաների համար, ահա, կան մարդիկ, որ նոր են գալիս ես երկիրը, դեռ կարիք ունեն շատ ապրանքների և այդպես, ո, ծաղիկները փակվել են, սրանք ուրեմն արևին բացվում են, երեկոյան փակվում են, տեսեք, դեղին ծաղիկները առավոտ ավելի շատ են բացվելու, բոլորն էլ, ահա, ծաղկելու պատրաստ են և սրանք կակտուսի մրգերն են, երեխեք ջան, միրգ են լինելու, պոկելու ենք և ուտենք, հավաքելու ենք, տեսեք ինչքան գեղեցիկ են, ասեք, որ հրաշք է, այստեղ դրել է տղաս, որպիսի բարձրանա այս ցանկապատի երկայնքով և տարածվի, որպիսի ավելի ապահով լինի պշոտ կակտուսով ցանկապատը բարձրանալու է, և այսպես ամեր հողոցն է այսպես, հիմա եղանակը շատ հրաշալի է, արդեն քամի կա որոշ չապով, այսպես առաջացանք, այնտեղ սալորի ծառներ կան, շատ սալորներ կա վրան, երեկ գնացինք, պոկեցինք մի քիչ, մի քանի հատ, այդպես շատ համեղ էր, արդեն ջրալի է, ջուր անգնում մեջը շատ համեղ էր, ծառներն ասեմ, որ ոչ մեկինը չի, ուղակի դրվածա փողոցում, ահա այնտեղ մուկ ծառներ են, այսնեց անեմ հեսա գերևան, այս ծառից այստեղ էլ կա, հեսա այս ծառը, մեծ ծառ է սալորի, ու ոչ մեկինը չի, այնպես որ, եթե ինչ-որ մեկինն է լինի, իրենք չեն ուտում, ձերք չեն տալիս, կարող ես հարցնել իրենց և հավաքել ինչքան կուզես, սա մեր հարևանի տունն է, հա, սկյուրիկը բարձրացավ ծառը, այսպես սիրելիներ, ուզեցի ձեզ ուղակի ցույցալ այդ կակտուսի ծառը, մենք ունեինք շատ մի մեծ ծառ, այս տարի կտրեցին, մերոնք կտրեցին, հանեցին, բակը վերանորոգում էին, կտրեցին և հանեցին այդ մեծ կակտուսի ծառը, չէ խանգարում էր, ատեն շատ էր մեծացել, փորեցին, հանեցին և մի ուրիշ ծառել ունեինք, էլի դեկորացիվ շատ կեղեցիկ, հանեցին, հերացրեցին, որ բերքատու ծառեր դնենք, ահա գեղեցիկ տեսարանը ամեն օր մեր բակից երևում է արևմուտը, շատ գեղեցիկ այս տեսարանը, ես վիդիոն եմ նկարել եմ, շատ հրաշք տեսարան,
Հիմա ավելի շատ է մտել արևը, մայրի մտել։ Բայց էլի ունի իր գեղեցկությունը։ Այսպես սիրելիներ, համարյա ամեն երեկո մեր խոտերը ջրում ենք, որպիսի չչորանա, ահա տեսեք հարևանի խոտերը չորացել էր, որովհետև ասել էի, որ մի երկու տարի առաջ մենք ջրերի խնդիր էինք ունեցել, համարյա շատ տներ թողեցին, որ խոտերը չորացան, այսպես դեղնեցին, չպահպանեցին իրենց խոտերը, բայց մենք մի կերպ պահեցինք, որպիսի լինի գեղեցիկ այսպես կանաչապատված։ Ամեն եղևնու ծառերը գեղեցիկ շատ եմ սիրում։ Այստեղ ունեինք էլի ինչ-որ ծառներ, այս պատի մոտը, եղևնու և այնտեղ ավտոտնակի մոտը ուղղակի հանեցինք, այդքան չսիրեցինք։ Այս ծառը շատ փոքր ծառ էր, շատ պուճուրիկ ծառ էր, այդպես շիվի նման, տղասա դրել, սկզբից դրել էր այստեղ, մեջտեղը, ես խնդրեցի, որ տեղափոխի այստեղ, այսքան մեծացել արդեն, մի քանի տարի առաջ, մի քանի տարվա արդեն ծառը, տղա շատ ա սիրում ծառներ դնել, հողի հետ շատ սեր ունի ու շատ սիրում ա, որ ծառներ ինքը տնկի, իսկական հայ տղամարդ։ Սա էլ մեր հողոցն է, այսպես իչնում են ներքև, ինչպես տեսնում ենք, բոլորն ունեն ավտոտնակներ, ավտոտնակներում իրենց մեքենաները կանգնացա և դրսերում են կանգնեցնում, որովհետև ավտոտնակը, օրինակ մեր ավտոտնակը երկու նախատեսված է երկու ավտոմեքենայի համար, մեր մեքենաները դուրսն ա մնում, դեռ երկու մեքենա կանգնացա, երկու մեքենա էլ դուրսն ա, նոր հովը որ ընկել էր դուրս եկան, գնացին դուրս երեխաներին, տարան մի քիչ դուրս, օդափոխվելու, տարան պարկ, մեկ այստեղի մեքենանը դուրսը, մեկն էլ այստեղ են կանգնացնում, այսպես բոլորն են անում, ահա բոլորի մեքենաները դրսերում է կանգնաց, այսպես կանգնում է գիշեր ու ցերեկ և ոչ ոք չի մոտենա և ձեռք չի տա։ Չգիտեմ ուրիշ տեղեր կա այդպիսի բաներ, բայց մեզ մոտ չկա։ Այս ծառը սալորի ծառ էր, թողել են չորացելա, չգիտեմ ինչի չխնամեցին, այսպես չորացավ, որովհետև տունը վաճառում էին երևի, այդպես մնաց երկար ժամանակ, մինչև գնեցին այս տունը, երկու քույրեր են գնել, այս տունը մեկ էլ այս տան հետևի տունը, հետև նամասի տունը, երկու տներն էլ գնեցին, այսպես մնաց այս ծառը չորացավ, այս արեցել էին կոգտվում, բայց հիմա այսպես չորացել է այս գեղեցիկ ծառը, իրանք էլ այսպես են իրենց բակը զարդարում և խնամում, ամեն մի տուն իր խնամելու ձևն ունի իրենց բակերը, ծաղիկներով, վարդերով և այլն, խոտերով, այս տանը շատ կատուներ կա, շատ, չգիտեմ, թե խխճում են, ինչ են անում, ոչ ծախում են, ոչ դուրս են հանում, մենք բոլորս է գիտենք, թե կատուները ինչքան ձակեր են ունենում, այդ ձակերը պահում են ամբողջը և շատ անում է, հանտեսեք, այնտեղ արդեն կատուները երևում են։ Սիրում են կատուներ երևի, ես կենթանիներ շատ եմ սիրում, բայց ես չեմ սիրում, որ իմ տանը կենթանի լինի, որոտև իմ երեխաներն էլ չեն սիրում, մի պատճառով, որ կենթանու մազը մենք չենք սիրում, որ հանկարծ կպնի մեր շորին կամ մեր տանը լինի, որովհետև երեխաների տեր ենք, ես ականատես եմ եղել հիվանդանոցում, մի աղջիկ շատ ծանր հիվանդացել էր և իրեն հազիվ փրկեցին, որովհետև շնից մազեր անցել թոքը և թոքի վրա առաջացել էր էխինակոկ, մեծ պարկով
որդեր էր մեջը, այդպես խորացած, շատ վատ, հազիվ պրկեցին այդ խեղջ երիտասարդ աղջկան։ Ես չեմ սիրում, տանը կենթանին էր, ինչքան գեղեցիկ այս վարդը։ Այստեղ էլ են թողել իրենց խոտերը չորացել, ա։ Hi, how are you? Good, how are you? Hot day, huh? It's pretty good, down. Yeah. Tomorrow's like 108. Yeah, I know, 108. Wow. Վաղը 108 աստիճան է լինելու, ասում են. 108 աստիճան, oh my gosh. Այստեղ էլ ինչ-որ հող են լցրել ավազ, որպիսի վերանորոգեն բակը. Այնտեղ ավտոտնակ է կանգնած, այս ավտոտնակը տեղափոխում են, որտեղ որ կուզեն, ծովափնյա տեղեր, ինչ-որ մի տեղ, որտեղ որ իրենք կսիրեն, և այդ ավտոտնակի մեջ կա մահճակալ, կա խոհանոց, կա դուշավոյ, լողանալու համար, ամեն հարմարանքներով, կապում են իրենց ահեն այդ չվակների պոչերին և տանում են, այսպես գնում են, ամերիկացիները շատ շատ են սիրում տրավելինգ անել, ճանապարհորդել, և հիմնական մեծամասնությունը ամերիկաների, ամերիկացիների, իրենք չեն սիրում քաղաքներում ապրել, նրանք ապրում են սարերի վրա, անտառների մեջ, այդ ինչ հատուկ տեղ էր, մեզ մոտ օրինակ, ասենք, այդքան մենք տեղ չենք տալիս այդպիսի տեղերին, վազում ենք քաղաքների մեջը պետք է լինի, քաղաքի կենտրոնում պետք է լինի, քաղաքի կենտրոնը չեն նախընտրում ամերիկացիները, որովհետև քաղաքի կենտրոնում ավտոմեքենաները շատ են, այսպես ասած ծուխնումուխը շատ, օդը մաքուր չի, իսկ այստեղ նախընտրում են այնպիսի տեղեր, որ օդը մաքուր կլինի, աղմուկ չի լինի, հանգիստ կլինի, նայում են իրանց հանգստին, չեն նայում այդ գեղեցկությանը կամ քաղաքի շենքերին, իրենց հետաքրքիր չի այդպիսի բաներ, այստեղ այդպես է, այդպես սիրելիներ, ինչքան գեղեցիկ տունա, նոր վերանորոգել են, սարքել են, մեր հարևաններն են, բոլորն են շատ լավ մարդիկ են, անշարժ, առավոտից մինչև երեկո աշխատում են, երեկոյան վերադառնում են տուն, ամեն մարդ իր գործին, ուտում են, խմում են, հանգստանում են, իրանց թիվիներն են նայում, իրենց պրոգրամաներն են նայում, ինչ-որ սիրում են, ամեն մարդ իր գործով, ինչպես ուրին ու բարդին, ամեն մարդ իր դարդին, ոչ մեկ, ոչ մեկի, ոչ կխառնվի մեկի ընտանիքների մեջ, ոչ քիթները կմցնեն, ոչ մի բան, ոչ կնայեն ինչ հարեցիր, ուր գնացիր, ուր եկար, ոչ բամբասանք, ոչ մի բան, շատ հաճելի հաճույքով ժպտում են, անցնում են, բարևում են, խոսում են, ժպիտները միշտ երեսներին, հարց ու փորձ են անում, և այսպես երբեք չես տեսնի հոնքները գիտած, չգիտեմ, մտկամոլոր, շատ ժպիտով, շատ հաճելի մտնոլորտա, ժողովուրդ են այդպիսի ամերիկացիները, ես մի օր երբոր նոր եկ է, շատ-շատ երկար տարիներ առաջ, շատ մտկամոլոր, մտքերի մեջ, հոնքերը գիտած, փողոցով քայլում էի, մեկ էլ մի կին կանգնացրեց, ասեց, խնդրում եմ ասեց ժպտա, ժպիտ այնքան շատ կսազի քո դեմքին, սենց մի անգամից թափով զգաստացա,
երբ որ դու այդպիսին ես, քեզ չի թվում, որ դու այդպիսին ես, բայց որ քեզ նկատողություն են անում, ավելի շատ ես դու զգում այդ բանը, թե ինչպիսին ես դու այդ պահին եղել, որ ինքը քեզ նկատողություն արեց, ու այդ պահից սկսած երեխեք չի եղել մի օր, որ ժպիտը դեմքիս չլինի, ես եղել եմ ինձև ինչպես, որ իրենք են, ես մի անգամից այդ օրից փոխվեցի, եւ այդպես ավելի քեզ լավ է զգում։ Օրինակ մեր մոտի նկարները, որ նայում են, մեր մոտ նկարված նկարները, որ մարդիկ նկարվում են, զարմանում են, ասում են, ինչի համար չեն ժպտում ձեր ժողովուրդը, ինչի համար են այսքան լուրջ, զարմանում են, ինչի համար են այսքան լուրջ, հարցնում են, դիարի պատասխանը, ինչ պատասխան ես։ Այդպես է մեզ մոտ, չեն ծիծաղում։ Մեր ժողովուրդը ավելի լուրջ են, լուրջ մարդիկ են, լուրջ են պահում իրանց։ Թեթև պիտի ապրել, ժողովուրդ ջան, թեթև, հոգսները մի քիչ թափ են ուսներից, ճիշտ է, շատ դժվար է, խոսալը շատ հեշտ է, բայց ամեն ինչ շատ դժվար է կյանքում, հասկանում ենք բոլորս էլ, բայց պետք է միշտ մտածել, որ առաջ գնալ, քայլ անել, իրավիճակից դուրս գալ, ինչքան նստեք կյանքը նույն ձևի, նույնպես շարունակվելու է, ինչը որ ձեզ տրվել է Աստված, ինչը որ ձեզ տվել է կյանքում, պետք է ընդունեք, բայց ուրախ ձևով, թեթև ձևով տանեք ամեն ինչ, ուրախ ձևով, մեկա դա է ձեր ճակատագիրը, եթե ուրիշ նպատակ չունեք, ուրիշ ճանապարհ չունեք, չգիտեմ, ուրիշ ծրագրեր չկա, դա է, ուրեմն պետք է հարմարվեք ու շատ թեթև եւ չգիտեմ, որպիսի ինքները ձեզ ձեր առողջությանը վնաս չպատճառեք, ինչը որ կա, ինչը որ չկա, այն մի կտոր հացը թեթև ուրախ զվարթ կիսեք իրար հետ կերեք, այդպես է կյանքը, ինչ կարող ենք ասել, ամեկին մի ձև է տրվում։ Օրինակ ես նպատակ եմ ունեցել գալ Ամերիկա, իմ նպատակն ա եղել, ու միշտ ինձ ասում են, ոնց նպատակ դրեցիր ու արեցիր, իմ նպատակն ա եղել գալ Ամերիկա, եւ ես եկել եմ, իմ նպատակն ա եղել, ես հասել եմ դրա։ Ամեն մարդ եթե այդպես անի, այդպես լինի, շատ լավ կլինի, ես երբեք չեմ նստել բազմոցին եւ երազել, վա, այս բանը որ սենց լիներ, շատ լավ կլիներ, այն բանը որ սենց լիներ, հա, որ լիներ, բայց պետք է այդ բանի համար աշխատել, ջանքեր թափել, ես որ նպատակը դնում ես, անպայման պետք է իրականացնես, ու ամբողջ կյանքիդ, չգիտեմ, երազանքը երբ որ կատարվում է, դա մի ոնց որ քնից արթնանաս, մի հրաշք կատարված լինի քո կյանքում, մի փոփոխություն ա լինում, դա արդեն, չգիտեմ, մի ամբողջ կյանքի իրավիճակի փոփոխություն ա լինում, 120-ի վրա կյանքը փոխվում ա մարդու։ Բոլորին ցանկանում եմ, նպատակներ ունենաք եւ հասնեք ձեր նպատակներին, սիրելիներ։ Դրանից հրաշք բան չկա աշխարհում։ Նպատակների, իղձերի, ցանկությունների իրականացում։ Հա, սիրելիներ, ես եւ մանեկա եւ զրուցեցի, որ զրուցենք, հա կզրուցենք, շատ զրուցելու բաներ կան, ահա այստեղ արդեն հով է, կարող ենք նստել այսպես եւ հանգստանալ, այսպես սիրելիներ, ինչ ասեմ, դե ցանկանում եմ ձեզ ամենալավն ու բարին, միշտ շնորհակալություն եմ հայտնում ձեզ հատ առ հատ իմ կողքին լինելու համար, մեր կողքին լինելու համար, լավ կոմենտների համար, տեսանյութերը դիտելու համար, շատ հաճելի է, երբ որ
բացում եմ եւ տեսնում եմ իմ սիրելի ինկերները գրել են։ Երբ որ մեկը պակաս է լինում, շատ սկսում եմ անհանգստանալ։ Շատ ամիսներ, ավոր թե ամիսներ առ այդ տարի առաջ, երբ որ իմ ընկերները հայ հայտնվեցին, եւ մի աղջիկ կար իրենց հետ, կիներ, անունը Արմին է, ու ինքը մի երկու անգամ սկզբից գրեց ու դրանից հետո անհայտացավ։ Ես սկսեցի շատ մտածել իր մասին, ուղղակի շատ վատ էի զգում, ասում էի, ինչ ա եղել, որ ինքը չի պատասխանում, շատ էի անհանգստանում, ինչ ա եղել, որ ինքը չկա, այդ աղջկան ինչ եղավ, գնացել եմ հետ իմ կոմենտների մեջ, հին վիդեոները մեկ տարի առաջվա, ես իրան գտել եմ եւ իրան կոմենտ եմ գրել, մեսեջ եմ ուղարկել, խնդրում եմ ինձ պատասխանի, եթե ամեն ինչ ձեզ մոտ կարքին է, մենակ դա է ինձ պետք։ Եվ ինքը ինձ պատասխանեց, ոնց էի ուրախացել, երեխեք ջան, ոնց էի ուրախացել, աշխարհով մեկ եղել, ես իրան ինքն շնորհակալություն հայտնեցի, որ ինքը ինձ արձագանքեց, ինքը ինձ պատասխանեց, դա է ինձ պետք, որ ես իմանամ դուք լավ եք, ինձ ոչ մի բան պետք չի։ Իմ ընկեր Մարի Առաքելյանը մի երկու անգամ ինձ կոմենտ չէր գրել, նույնն էլ Աննան, Աննան չէր գրել, զանգեցի Աննային, ասի Աննա ամեն ինչ նորմալ ա, չկա, ասում երկու անգամ դու ես երևում իմ կոմենտների տակ, ես շատ անհանգստանում եմ։ Եվ Մարի Առաքելյանին էլ խնդրեցի, ասաց, որ երեխաները նայում են, ես ժամանակ չունեմ, ասեցի խնդրում եմ, թող մի հատ սրտիկ ինձ նենեն, որ ես իմանամ ամեն ինչ նորմալ ա, շնորհակալություն Մարի ջան, պաչիկներ շատ ձեզ, երեխեքին նույնպես եւ բոլոր իմ ընկերներին, իմացեք շատ սիրում եմ ձեզ եւ անհանգստանում եմ ձեր մասին, ուզում եմ, որ ամեն ինչ կարքին լինի ձեր հետ, դա ինձ համար մի աշխարհ է, սիրում եմ ձեզ բոլորիդ, երեխեք ջան, բոլորդ իմ երեխեքն եք, ինչի համար եմ ասում երեխեք, որովհետեւ գիտեք, թե մայրը ինչքան է սիրում իր երեխաներին, դրանից ենկոմ մոր համար աշխարհ չկա, ամեն մարդ սաղ լինի իրենց տեղերում, բոլորին սիրում ենք, բայց առաջինը երեխաներն են, դրա համար ես հաճախ ես սիրում եմ, որ ասեմ երեխեք ջան, ես ձեզ շատ եմ սիրում, դե ինչ ասեմ, բոլորի ցանկանում եմ բարի օր, բարի գիշեր, որ ով թե որտեղ ապրում է, եւ մեր ամեն մի օր, ամեն մի ռոպեն թող լինի օրհնված Աստծո կողմից, շնորհակալություն բոլորիցը, դե կհանդիպենք իմ սիրելիներ։